Երիտասարդ գրող, բանաստեղծ Նարինե Ժամհարյանի չորս գրքերի շնորհանդեսին է նվիրված Գավառի համայնքային գրադարանի Գանձակի տարածքային ստորաբաժանման նախաձեռնությամբ իրականացվող ցերեկույթը։ Միջոցառումը ազգային գրադարանային շաբաթի շրջանակում է և ժամանակակից գրողի ու գրքի հետ ընթերցողների հանդիպում է։ Այսօր ունենք առիթ բացահայտելու Նարինե Ժամհարյանի ստեղծագործական աշխարհը։ Նրա գրականությունը ներկայացվելու է յուրօրինակ, հենց հեղինակի շնչով ու մեկնաբանությամբ։ Նարինե Ժամհարյանն ընթերցողի դատին է հանձնում «Հաղթել ներսում», «Արմատներ», «Քո հետքերով» բազմաժանր ստեղծագործությունները։ Գրքերը հեղինակի մտորումների գեղարվեստական ամփոփումն են հոգևոր պատերազմների, ներքին հաղթանակների, հայրենի հողին ու նախնյաց ժառանգությանը կառչելու անհրաժեշտության մասին։ Մենք հպարտությամբ ենք ներկայացնում հեղինակին, ում գրական ճանապարհը խոստանում է լինել պայծառ և հաջողություններով լի։ Սիրով և ջերմ ծափողջույններով բեմ ենք հրավիրում երիտասարդ գրող բանաստեղծ Նարինե Ժամհարյանին։ Հաճախ ինձ հարցնում են, ինչպե՞ս ստեղծվեցին այս տողերը, որտեղի՞ց այդ ներշնչանքը։ Իմ պատասխանը մեկն է և անփոփոխ։ Ես փոքրիկ մատիտ եմ Աստծո ձեռքում, ով նամակ է գրում աշխարհին։ Ընթերցողի սեղանին կլինի նաև երիտասարդ գրողի գիտական աշխատանքը, որի մասին խոսելիս հեղինակն առանձնակի ջերմությամբ հիշատակեց իր գիտական ղեկավարի, Գավառի պետական համալսարանի դասախոս, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ Քանաքարա Հայրապետյանի աջակցությունը։ Գիտական աշխատանք, որը փորձ էր ցույց տալու, որ քրիստոնեական արժեհամակարգը միակ ամուր հիմքն է, որի վրա կարելի է կառուցել առողջ հասարակությունն ու պետությունը։ Երիտասարդ բանաստեղծուհու ստեղծագործությունների ընթերցումները մեկնարկում են նրա երեք որդիները։ Ցերեկույթին տոնական տրամադրություն են հաղորդում Գանձակի երաժշտական դպրոցի սաների ելույթները։ Մորս աչքերը թանկ են ամենից, մորս երեսը դուք անգամ, անգամ քանից որ ջուջում եմ գարգալ, ուջում եմ նրա թանկ որ ես կամ։ Մորս խոսքերը քարոզ են ուսի, և խրատները հարազատ անգամ։ Ուզում եմ անվերջ իր ձայնը լսեմ, անգամ քնից մեջ շշուկը զգամ։ Մորս գրկի մեջ ես միշտ ուժեղ եմ, երբ նա կողքիս է, անպարտ եմ այնքան։ Ուզում եմ անվերջ նրա գրկի մեջ աշխարհում ապրեմ, աշխարհը զգամ։ Несмотря на то, что у нас есть, без разницы, хорошие мы или плохие, любимы людьми или же ненавидимы. Бог любит нас такими, какие мы есть։ Երբ այս աշխարհում չունենաս մեկին, որը քեզ սատար, թե բութիկով դառնա, ինչքան էլ կյանքը դառը թվա քեզ, բարձրացրու գլուխդ, Տիրոջը ժպտա։ Երբ չեմ հասկանում ու չեմ հասկացվում, սիրում եմ ժպտալ։ Քանզի ժպիտը փոխում է մարդուն և միշտ պահում է ինձ ժիր ու արթուն։ Ժպիտը միշտ էլ կոծկում է լացը և փոխում է ողջ աշխարհի բացը։ Գալիս են մարդիկ բազում հարցերով և չեն էլ գտնում պատասխանողին։ Աստծուց անտեղյակ ապրում են կյանքում միայն հանձնվելով մարդածին հողին։ Քարքարոտ երկրի քարի պես տղերք, քարերի համար ձեր շունչը տվիք։ Վեշ սարերի մեջ մեր վսեմ տղերք, ձեր վերջին հեւքի մռունչը թողիք։ Մտնում էր օրը, ժամերն անխնահ գլորվում էին ու անհետանում։ Մայրը գրկել էր անշունչ փոքրիկին ու փակ աչքերն էր անվերջ համբուրում։ Արևածագ էր։ Անտուն ու անտեղ մի տկար այրի, բարուրը գրկին քայլում էր դաշտում, երգում էր մի նոր փորորոցային, մեռած մանուկին անվերջ գովերգում։ Մի կոտրվիր, երբ լքում է մոտ ընկերդ մանկության, նա ուզում է ապրել կյանքը առանց այս հնանկության։ Մի կոտրվիր, երբ բարիք ես բաժանում ողջ աշխարհին, բայց հակառակ քո ցանկության տեղը առնում տաշտակին։ Վերելակները մեր կյանքի ճամփի, մեկ լավ կաշխատեն, մեկ չեն աշխատի։ Կարևորն այն է, որ վերելակը անխափան հասնի կյանքի ճիշտ հարկը։ Վերելակները մեր կյանքի ճամփի, մեկ լավ կաշխատեն, մեկ չեն աշխատի։ Կարևորն այն է, որ վերելակը հանկարծ ներքևի հարկում չկանգնի։ Այնքան անմեղ աչքեր ունի, մազերը խիտ ու խարտյաշ, գրել կարդալ նա չգիտի, քիչ կոպիտ է ու անտաշ։ Բայց ինչ բարի, մեծ սիրտ ունի, երբ հաց է լինում ձեռքին։ Շուն, կատվի հավաքում է, ընկեր դարձնում իր վերքին։ Ամեն անգամ տուն գնալիս նույն որբին եմ հանդիպում։ Վախտն անցնում է նրա կողքով, սակայն ինչու չի դիպում։ Ինձ անընդմեջ ցածրացնելով, դուք չեք կարող բարձրացվել։ Այո, ճիշտ է, ունեմ թույլ կողմ և անկումներ, եւ շատ մեղքեր, բայց ինձ անվերջ իջեցնելով դուք չեք կարող բարձրացվել։ God is my Lord, my life and my soul. God is everything. He is my treasure. God is my home. He is my roof. God is my love against my enemy in calf. Կարոտում եմ մեր հին տունը, ուր հայրս հողն էր մշակում, ուր մայրս այդ հողից տրված պարկերով բերքերն էր շալակում։ Խաղում էր եղբայրս անվախ, գրկում ու համբուրում ջերմ ինձ, մեր փոքրիկ տնակի շուրջբոլոր աճում էր ավելուկ ու սինձ։ Մայրս կ'ասէր. «Քիչ մեծացիր, չես կարող քեզ պաշտպանել։ Ծանր բեռը այս աշխարհին շատ դժուար է քեզ տանել»։ Իսկ ես իմը կը պնդէի, թէ ուժեղ եմ ես դարձել, թէ ուսերիս մանրիկ ու հույն, ինչ մեծ գործեր եմ բարձել։ Հին հայ կինը, մեր հայ կինը, ով պատերազմով անցաւ, այս ի՞նչ տեսակ սերունդ թողեց, ի՞նչ տեսակը վերացաւ։ Այս նոր կանայք նուրբ ու սիրուն, այս նոր կանայք միամիտ, օրը մի նոր տուն են շինում, լաւ կեանքին են համամիտ։ Գրքերի շնորհանդեսն ամփոփվում է շնորհավորանքներով եւ երախտագիտության խոսքերով։ Երիտասարդ հեղինակն առաջին հերթին շնորհակալություն է հայտնում իր ընտանիքի անդամներին աջակցության եւ սատարելու համար, ապա գավառի համայնքապետարանի, համայնքային գրադարանների, կրթամշակութային հաստատությունների ներկայացուցիչներին օրն իր գրականության աշխարհում անցկացնելու համար։